12 մետր երկարությամբ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց կարիքներին հարմարեցված նոր տրոլեյբուսների մաքսաձերծման գործընթացն արդեն մեկնարկել է, ինչը նշանակում է, որ 7-ից 10 օրվա ընթացքում դրանք կհայտնվեն Երևանի փողոցներում։ Իսկ հաջորդ խմբականակը Հայաստան կժամանի 6 ամսից, ինչպես և նախատեսված է համապատասխան պայմանագրով։ Մեկնարկել են նաև Աջափնյակի մետրոյի նոր կայարանի նախագծման աշխատանքների 2-րդ և 3-րդ փուլերը։ Ընդունում եմ ժամկետներ դնել, որպեսզի նախագծման աշխատանքների պրոցեսին հետևենք, երկրորդը մենք շուտով պետք է հայտարարենք Սուրմալուի մերձակայքում նոր կայարանի կառուցման նախագծի մասին, դրա տեխնիկական առաջադրանք ենթադրում են պատրաստ է։ Շինարարության և բարեկարգման վարչության պետ Խորեն Գրիգորյանը հայտնեց, որ բոլոր վարչական շրջաններում ամբողջ չափատվա ընթացքում իրականացվել են փոսալցման աշխատանքներ, անավարտ է մնացել մոտ 600 քառակուսի մետրը։ Ավինյանը նկատեց, սա այն դեպքերից է, երբ կարող ենք արձանագրել, որ ցանկության դեպքում ամեն բան հնարավոր է։ Չնայած որ նախորդ չափատ 3 օր անձրև է եկել, կարելի ասել, որ փոսալցման աշխատանքները կարելի բավարար գնահատել, չնայած որոշ որակական և տեղ-տեղ նաև ոչ ամբողջական աշխատանքներին, բայց եթե այս ամենը հնարավոր էր անել մեկ շաբաթում, նշանակում է, որ մենք տենց մեկ ամիս չպտի, մեկ ամիս, ամիս ու կես չպտի սրա մասին խոսեինք։ Փոխքաղաքապետը Գրիգորյանին հանձնարարեց քննարկել նաև Կիևյան կամուրջի վերանորոգման ֆինանսավորման հարցը, քանի որ կամուրջը բարվոք վիճակում չէ։ Հուլիս ամսվա վերջ կունենանք նախագիծը, ամբողջությամբ վերանորոգում, այնտեղ մի շարք հարցեր կան, որոնք պետք է քննարկենք, որտեղ ռազմավարական նշանակության կամուրջը։ Ավինյանը հանձնարարական ուներ նաև բնապահպանության վարչությանը, Դալմայի այգիների 200 հեկտարից ավելի ընդգրկող տարածքում նոր ու մեծ կանաչապատ այգի կկառուցվի։ Սա այն նույն տարածքն էր, որտեղ նախատեսվում էր տեղափոխել կենդանաբանական այգին։ Վերջին մեր գույքագրումից հետո մենք պարզելենք, որ կենդանաբանական այգու բալանսին բավականին մեծ տարածքներ կան հենց այդ նույն հատվածում։ Այսպիսով կենդանաբանական այգին կընդլայնվի իր իսկ տարածքում։ Նախագիծը ըստ հանձնարարականի պատրաստ կլինի և կներկայացվի փոխքաղաքապետին 1 ամսից։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։